աղջիկը ընտրում է այն տղային, որից ինքը ուզում է երեխա ունենալ։ Դա բնություն է։ Էդի բնությունն է, էդի Դա բնություն է։ Եթե ինքը ընդդիմանում է դրան, ինքը կյանքում էլ չի երջանկանում։ Okay, հա, ճիշտ է։ Եթե այդ բնությունը կանչեց, մագնիսը աշխատեց մի տղամարդու նկատմամբ, որից ինքը ուզեց երեխա ունենալ, ինքը ուզում է, որ այդ տղամարդը լինի, անգամ չկայացած տղամարդը լինի իր երեխաների հայրը, իր սրտի մեջ ինչ որ մի կայծ վառեց, այդ ամուսնությունը կարող է կայանալ, հավանականությունը կայացման շատ մեծ է։ Իսկ տղամարդը չի ընտրում երեխա ունենալու ինստինկտով։ Տղամարդը ընտրում է այն ինստինկտով, որ ես այս կնոջ հետ ինձ զգամ տղամարդ, ինչ առումով, ես իրան ապահովեմ, ես իրան, ոնց ասած, իր համար ուժեղ հենարան լինեմ, հա, հաղթող լինեմ, իր աչքին բաց, օգնի այն կինն է, որը իրեն օգնում է տղամարդ զգա իրեն, կայացած տղամարդ, ուժեղ տղամարդ, հա, տղամարդու պետք է ցույց տալ, որ ինքը ուժեղ է։